Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արտուր Հովհաննիսյանն անդրադառնալով Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանի ընդդիմադիր ուժերի համախմբման եւ փողոցային պայքար սկսելու մասին հայտարարություններին նշեց, որ ընդդիմադիր ուժերը փողոցային պայքար սկսելու քաղաքական ներուժ չունեն։ Վերադառնալով հարցի այն կտորին, որ մարդը կոչվում է գլուխներ, դե եթե մարդիկ գնացել են փող են բաժանել, այդ եղանակով են մեծամասամբ իրենց քվեները ստացել, մանդատագողությամբ են զբաղվել փող բաժանելով, փորձել են Հայաստանի Հանրապետությունը վաճառել իրենց տերերին, էլ ինչպես պետքա խոսա ինքի իր ընտրողների մասին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարի պնդմամբ ընդդիմադիր ուժերի օրակարգը Հայաստանի քաղաքացիներին չի կարող համախմբել փողոցային պայքարի շուրջ։ Ինչի կողքը պետքա կանգնի մարդը, ես ուզում եմ հասկանամ։ Հայաստանի Հանրապետությունը պատերազմի մեջ ներքաշելու օրակարգի կողքը պետք է կանգնեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Կարծում եմ, որ նրանք որևէ ներուժ չունեն, բովանդակության մասին խոսել էլ չենք կարող։ Նա նաև հայտարարեց, որ ընդդիմադիր ուժերը վաղուց են միասին գործում։ Պարզից էլ պարզ է, թե մենք ում հետ գործ ունենք, ջախջախվել է պատերազմի եռագլուխ ընդդիմությունը եւ ջախջախվելու է առաջիկայա խորհրդարանում։ Իրականում Հայաստանի Հանրապետությունը փրկվեց իշխանազավթումից, որի փողի ուժով փորձում էին այդ քաղաքական ուժերը իրականացնել եւ իրապես այն որ ասում են համախմբվելու ենք, մենք վաղուց ենք խոսել այդ մասին եւ նորություն չէ, որ իրենք վաղուց համախմբված են, նույն կետից կառավարվում են, նույն կերպ գործում են եւ այն բոլոր քրեական գործերը, որ հակակոռուպցիոն կոմիտեում կա, վկայում են այդ մասին, որ այդ հատկապես այդ եռագլուխ հրեշը իրար հետ է գործել Հայաստանի Հանրապետության պետականության դեմ։ Արտուր Հովհաննիսյանը անդրադարձավ նաև ընդդիմության վերջին շրջանում խորհրդարան չգալու փաստին։ Ես ուզում եմ, որ սրա մասին մեր քաղաքացիներն իմանան, նրանք անգամ շենք չեն եկել։ Ես չեմ խոսում նիստերի դահլիճ չգալու մասին, նրանք շենքից ինչ որ շառավղով փախած են ինչ որ մի հեռավորությունից։ Հովհաննիսյանի այս դիտարկումից քիչ անց նույն սենյակում ճեպազրույցի եկավ Հայաստան խմբակցության անդամ Քրիստինե Վարդանյանը, նախ խոսելով խորհրդարան չգալու իրենց մարտավարության մասին։ Դա մարտավարություն է։ Այդ մարտավարությունը մենք երբեք չենք ասել, որ չի կարող փոխվել։ Այո, մենք այն ընդդիմադիր ուժն ենք, որ բոյկոտել է օրինակ ամիսներ շարունակ, գնահատել ենք, հասկացել ենք դա արդյունավետ չի, փոխել ենք մարտավարությունը, գնահատել ենք, որ այս շաբաթ հարցը պատասխանին պետք է մասնակցել, գնացել ենք հարցերը տվել ենք, գնահատել ենք, որ Նիկոլ Փաշինյանը իր թեզերի հետ պետք է մնա այդ շաբաթ, չենք գնացել, մենք մարտավարություն փոխելու հետ խնդիր չունենք։ Մենք խնդիր ունենք նպատակներ փոխելու հետ, որը երբեք չենք արել եւ չենք անելու։ Անդրադառնալով ընդդիմադիր ուժերի համախմբման հայտարարությանը, Վարդանյանն ասաց, որ համագործակցության ձևաչափերը որոշում է ընդդիմությունը։ Մենք չենք պատկերացնում սահմանափակ համագործակցություն, բացենք, պատրաստենք համագործակցության համար բոլոր այն ուժերի հետ, ում գնահատականները համընկնում են եւ ում նպատակը փոփոխությունն է։ Քանակ կա հայրենիք փրկելու փորձերի համար։ Պիտի փորձենք այնքան, մինչև հաջողի։ Ինչու չի հաջողել։ Որովհետև Հայաստանում տերոր է։ Գիտեք ինչ է հաջողվել անգամ այս տերորի պայմաններում, անգամ այսքան երկրի ներքին գործերին ուղիղ միջամտության։ Հաջողվել է շուրջ 200,000-ով ավելացնել ընդդիմադիր քվեները, հաջողվել է այնպես անել, որ իշխող ուժը ոչ միայն սահմանադրական մեծամասնություն չունենա, այլ նաև 50+ արդյունք չունենա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարն անհիմն համարեց պնդումները, թե իշխանությունը դժգոհ է ընտրությունների արդյունքներից եւ շահագրգռված է դրանց անվավեր ճանաչմամբ։ Նրա խոսքով քաղաքացիական պայմանագիրը միանձնյակ ձևավորի կառավարություն եւ որևէ խոչընդոտ չկա պետական շահերն առաջ մղելու համար։ Ալխազ էլ կարևորեց ընտրակաշառքի դեմ պատժամիջոցների խստացման նախաձեռնությունը, նշելով, որ այն կօգնի, որպեսզի իշխանությունը ձևավորվի հիմնականում Հայաստանում բնակվող քաղաքացիների կամարտահայտությամբ։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։